Այն դեպքում, երբ որ Պաշտոնյան չի կարող հիմնավորել իր գույքը, բերել համապատասխան բացատրություն, թե որտեղից է իր մոտ այդպիսի եկամուտներ, ապա պետությունը չպետք է ապացուցի իր գույքի, այդպես ասած, օրինականությունը, այլ ինքը պետք է ապացուցի այդ գույքերը որտեղից, խոսքը Պաշտոնյաների մասին է։ Եվ ահա ձեր գալով ձեր հարցին, թե ինչպես է հայտնաբերում արդյոք մարդը շռալ կյանքով է ապրում, Պաշտոնյաների մասին է խոսքը։ Իհարկե այստեղ նայեք, հա, տարբեր երկրներում տարբեր միջոցներ կան, ընդ որում այստեղ դուք, հա, լրագրողները հիմնականում ունեք դերակատարություն, որովհետև շատ երկրներում առաջի ինֆորմացիա գալիս է, հասարակությունը իմանում է լրագրողներից։ Եթե դուք հարցը ինձ տվեցիք որպես օրենսդիր իշխանության մաս, օրենսդիր այստեղ գրեթե առնչություն չունի։ Իհարկե կան համապատասխան օպերատիվ տվյալներ մարդու կյանքի մասին, հատկապես այն մարդկանց կյանքի մասին, որոնք նշված են 5-րդ հոդվածում, այսինքն եթե կա կոնկրետ քրեական գործ այլ դրույթով եւ այլն։ Բայց նորից եմ կրկնում, իհարկե աշխարհում լրագրողները մեծ դերակատարություն ունեն հայտնաբերելու եւ հասարակությանը այդ ինֆորմացիան հասցնելու, թե մարդը Պաշտոնյան անհամաչափ իր օրինական եկամուտների կյանքով է ապրում, կամ այս կամ այնտեղ այդտեղ գույք ունի։ Հիմարինը մտավախություն են, որ ահա Ստալինյան ռեպրեսիաների շրջանն է սկսում Հայաստանում, գուլակաթափ եք ուզում անել, դուք ինչպես եք արձագանքում դրա։ Ну, ճիշտ ասած, երբ որ ես շփվում եմ հասարակության հետ, մարդկանց հետ, ինձ այլ հարց են տալիս, հակառակ ձևով, ինձ ասում են, երբեք վերադարձնելու, այդպիսի մի իրավիճակ ստեղծելու, որ մարդիկ վերադարձնեն իրենց բողացած եւ թալանածը։ Այս օրենքը ոչ թալանածը հետ բերելու մասին է, ոչ կոնկրետ կուլակաթափ այս մեղադրանքների մասին է։ Նայեք, հա, ինչի մասին է այդ օրենքը։ Օրենքը հիմնականում առօրյա պայքարի հետ է կապված։ Այնինչ որ նախկինների հետ կապված, իհարկե դա այլ ձևերով է լուծում, այլ մեխանիզմներով, բայց դա առաջիկալն է, այսինքն մենք ունենք հիմա ապօրինի հարստացման հետ կապված այդպիսի օրենք, որտեղ որ կան մի քանի դրույթներ, իհարկե դա առաջին թերցումներ, եւ ես ուզում եմ նշեմ այս ձեր հարցի հետ կապված այն շեմը, հա, որ նշվեց այս 25 միլիոն դրամի մասին է խոսքը։ Խոսքը չի գնում, թե մարդը ունի գույք 25 միլիոն եւ գործ եւ հարուցում է ուսումնասիրություն իր գույքի հետ կապված։ Ոչ, սրա մասին չի խոսքը։ Այդ 25 միլիոն շեմը նշված է մարդու օրինական եկամուտները ներկայացնելու եւ իրական հարստության տարբերության մասին։ Այսինքն երբ որ Պաշտոնյան հիմնավորում է իր գույքը կամ իր հարստությունը, կարողությունները եւ իրականի հետ տալիս է 25 միլիոն դրամի տարբերություն, ապա այս դեպքում սկսում են ուսումնասիրությունները։ Դուք հավատո՞ւմ եք, որ այս նախագծով հնարավոր է, ինչպես Նիկոլ Փաշինյանն ասել, կոպեկ կարկոպեկ վերադարձնել քանակը։ Նորից եմ կրկնում, ինչպես որ նաեւ նախարարը ասեց արտարադատության, այս օրենքը վերադարձնելու մասին չէ։ Այս օրենքը կարգավորելու ընդհանրապես հիմնականում Պաշտոնյաների եւ հետագայում նաեւ ընդհանրապես, այդպես ասած, հարուստ մեծ կարողություններ ունեցող գույքի, մարդկանց գույքի եւ արժեքների, կարողությունների, հաշիվների մասին։ Ինչպես պետք է այսպես այս օրենքը չհակադարձվի կամ չբախվի սեփականության օրենքի, սեփականության ճամանադրական իրավունքի հետ։ Ես ունեմ գույք, օրինակ, համար, որը ավելին է, քան 25 միլիոնը ենթադրենք, եւ դա իմն է, դա սեփականությունն է, եւ ճամանադրական խախտում չի արդյոք գույքը սեփականտեյուցից խլել, սեփականացնել, յուրացնել։ Ես չեմ ուզում, որ մենք այդպես, հա, առանց կարդալու, առանց նայելու այդպես ուղղակի ասենք այդպիսի բարակապակցություններ, որոնք կարող են խուճապ առաջացնել եւ այո, սեփականության հետ կապված հակասություններ։ Նայեք, ինչի մասին է խոսքը։ Օրինակ կոնկրետ պատգամավորի դեպքում կամ իմ հարցում նայենք, երբ որ Պաշտոնյան անցնում է պետական աշխատանքի, ինքը լրացնում է հայտարարագիր, որտեղ նշում է բոլոր իր կարողությունները, գումարները եւ ընդհանրապես ամեն ինչ։ Եվ հետագայում ամեն տարի Պաշտոնյան ներկայացնում է իր ստացած օրինական եկամուտները եւ ձեռբերած գույքը,
Աս ռամացին է խոսքը, եթե այս մի տարվա ընթացքում հանկարծ այդպիսի տարբերություն տվեց, թեկուզ սեփականության հետ կապված, ապա գործում է այն մեխանիզմը, որը որ հնարավորություն կլինի հետագայում, իրականում շատ բարդ մեխանիզմ է, այդպես չէ՞ որ մի մարմին գալիս է միանգամից արգրավում, ոչ գույքը, գործում է մեխանիզմ, որտեղ որ մարդուն նաև հնարավորություն է տալիս հիմնավորելու այս մեկ տարվա ընթացքում իր եկամուտը և նախկինում ունեցածը, տվել է մեծ տարբերություն, 25 միլիոնի ավել, և եթե հիմնավորումը չլինի, ապա գործում է այն մեխանիզմը, որը որ նշված է նաև ՄԱԿ-ի կոնվենցիայում, ինչի մասին նաև մի քանի անգամ վարչապետը նշեց կամ մեր պատգամավորները, հա, որ նույնիսկ առանց քրեական գործի, առանց մարդուն քրեական մեղադրանք ներկայացնելու հնարավոր կլինի ունենալ մեխանիզմ, որտեղ որ գույքը անհիմն ոչ հիմնավորված գումարներով ձեռքբերած գույքը վերադարձվելու է պետությանը։ Այդ արդեն քրեական օրենսգրքի բան չի, աղերսներ չունի, եթե գույքը ձեռք է բերվել ապօրինի ճանապարհով։ Նայեք, որոշ դեպքերում դուք չեք կարող մարդու գումար ձեռք բերելու քրեական այդ մեխանիզմով ապացուցել։ Ու պայմանական ասենք, հա, պատկերացրեք կա մի պաշտոնյան, որ պարբերաբար կաշարք է վերցնում։ Եվ այդ կաշարքով ձեռք է բերել, ենթադրենք, 2 միլիոն դոլար գումար։ Եվ այդ 2 միլիոնով ձեռք է բերել, ենթադրենք, մի 3-4 բնակարան Երևանի կենտրոնում։ Կաշարք ապացուցելու գործընթացը շատ բարդ է ամբողջ աշխարհում, ոչ միայն Հայաստանում, որտեղ իրականում դա երկու հոգու, այդպես ասած, պայմանավորվածություն է։ Եվ հնարավոր չի ապացուցել, որ կոնկրետ մարդակաշարակեր է կամ կաշարք տվող է, բայց պարզ երևում է, որ 2 միլիոնը չի հիմնավորվում, դոլարի մասին է խոսքը, ապա այդ դեպքում իհարկե նորից եմ կրկնում այդ երկար պրոցեդուրայից ուսումնասիրությունից հետո, որտեղ որ մարդուն նաև հնարավորություն կտա հիմնավորելու, թե որտեղից է այդ գույքը, ապա նոր այդ դեպքում այդ մեխանիզմը գույք վերադարձնելու, այդպես ասած, կամ արգրավելու գործելու է առանց քրեական պատասխանատվության։ Ախր մենք դիտողական նախկին պաշտոնյաներն են, պարոն Եգիթյան, նախկին պաշտոնյաները մշտապես ունեցել են, հա, արդարացումներ, նվիրատվություններ են իրենց եղել, չգիտեմ, տրանսֆերտների միջոցով դրանք ապացուցելի են այդ դրանք։ Նաև եթե դուք այդ նախագիծը ուշադիր նայեք, ապա կտեսնեք, որ այն ուղված չէ նախկիններին, ես ավելին ձեզ ասեմ, դա ոչ միայն ներկաներին, դա մթնոլորտի ստեղծման և կոռուպցիայի ամենօրյա և սիստեմատիկ աշխատանքի համար է արված, իսկ նախկինների հետ կապված իհարկե կա օրենքում համապատասխան հոդվածներ, նույնիսկ քրեական օրենսգրքում կան ապօրինի զենքի հետ կապված, որը մեկ անգամ կարծեմ կիրառվել է մի պաշտոնյայի հետ կապված, բայց դա գործելու է, նորից եմ կրկնում, և նաև հա բոլորը շեշտում են այդ օրենքը, նույնիսկ մեղադրանքներ են եղել, որ օրենքը ուղված չէ նախկիններին, և ինչու է այդպես, բայց միջև նախկիններին, այդպես ասած, առանձին ուղված ինչ-որ որևէ գործընթացին, մենք պետք է ստեղծենք իրավական դաշտ, որը բացարի որևէ այսօրվա գործող պաշտոնյային, այն թվում իմ գործընկերների կամ ցանկացած մեկի նույնիսկ մտածել, որ հնարավոր է ապրել, այդպես ասած, անօրինական եկամուտ ունենալու ձևով։ Ձեր ելույթում Հրայր Թովմասյանին էիք ակնարկում, երբ խոսում էիք խուզարկության մասին պետական պաշտոնյայի, որի բնակարանը կենտրոնում է և 220 հարավոցի տարածքում։ Նայեք, մենք պատգամավորներս փորձում ենք այդպես կյանքից կտրված չլինել, և մենք բերում ենք օրինակներ, դա կոնկրետ մարդու հետ կապված չէ, դա մի քանի մարդկանց հետ է կապված, որոնք բազմաթիվ պաշտոնյաներ, հիմնականում նախկին պաշտոնյաներ, միշտ այդ հարցը բարձրացնում էին, մտել են իմ տուն, խոզարկել են և ոչ մի բան չեն գտել, և սրանով ինքը ներկայանում էր որպես անմեղ։ Ես էլ միշտ այդ հարցը իմ հարցազրույցներում հիմա էլ նշեցի, որ որոշ դեպքերում այդ բուն բնակարանի գումարը, այդպես գինը հիմնավորելու այդ մարդը իմ կարծիքով հնարավորություն չունի, որովհետև մենք գիտենք Հայաստանում պաշտոնյաների աշխատավարձը, և շատ հաճախ իրենց նախկինում ձեռք բերած գույքը չի համապատասխանում այն եկամուտին, որ նա այդ տարի ստացել են։ Այսինքն մենք կոնկրետ մարդու մեղադրանք չէ ես կոնկրետ ներկայացնում, այլ որպես օրինակ բերում է, որ այդպիսի դեպքերն էլ այդ օրենքը պետք է կարողանա այդ հաշվի առնել և լուծում գտնել։ Այո,
ըստեյության լուծվեց նաև, հնչեց նաև իմ առաջարկը, եթե 5-րդ հոդվածը նայեք, այն որ դեպքերում են, որոնք են հիմքերը ուսումնասիր մարդու այդպես ունեցվածքի ուսումնասիրության համար, հիմնականում այն նշված, այնտեղ նշված էր գույքի հարցը, ես առաջարկեցի նաև, ընդ որում քաղաքակիրթ աշխարհում ընդունված բան է, որ եթե մարդու առօրյա կյանքը չի համապատասխանում շռայլությունը, չի համապատասխանում իր օրինական եկամուտների, ապա դա ևս պետք է լինի իր ունեցվածքի ուսումնասիրության հիմք։ Ավիճայի արգործ նախարարը ԵԱԿ-ն իսկի խմբի համանախագաների հետ էր հանդիպել, դրանից հետո նաև Սպիտերյան գրառում էր կատարել, դրա մասին ինչ կասեք, ըստ էության Թուրքիան կրկին ձգտում է ակտիվ մասնակցություն ունենալ։ Ինձ թվում է, որ այդ հարցին մի քանի պատասխան եղել է, առաջի պատասխանը եղել է արգործ նախարար Զորաբ Նասականյանի, ես գտնում եմ լրիվ շեշտակեր և ճիշտ և կարճ, որ Թուրքիան սկզբից պետք է նայի իր վարվելակերպին, ինքը իրեն պետք է բուժի, հետո նոր խորհուրդներ տա այլ երկրներին, այո, համապատասխան երկրորդ հարցը, որ նաև արտգործնախարարությունը արեց, որ Թուրքիան չի կարող որևէ դերակատարություն դրական ունենալ այդ հարցում, իսկ ինչ վերաբերում է նաև հանդիպանը, եթե նկատել եք, որ Մինսկի խմբի համանախագահները հայտարարություն չեն արել այդ հարցով, սովորաբար նկանում են, և ինձ թվում է, որ չեն անելու, որովհետև Չավուշօղլուի հայտարարությունը կամ այդ հանդիպան ժամանակ ասածը հակասում է Մինսկի խմբի համանախագահների այս վերջի ժամանակները, այդ 20 տարվա բոլոր հայտարարությունները։